մենտարը ույսուս է, մենք ենք ու գրերը մեր, հաջերի հաղթանակն է, մենք ենք ու Արցախը մեր, օրը բացվում է ու արթնացնում է, իմ սրտի խոսքը Հայաստան, ու է տանի ճամփան, Եվ իհարկե մինասի նկարներով, ինչպես։ Բարձր ծափարում և ճանապարհում ենք մեր քարյակին։ Հաղորդման այս թողարկումը դիտեք Shunt Digital TV հավելվածի քեչափով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով VivaCell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի։